մենք պետք է որոշենք։ Մենք ուզում ենք մեր կյանքի գնով, մեր զոհաբերության գնով թույլ տալ, որ արևմուտքը հասնի իր նպատակներին։ Ձեր կարծիքով կարող ենք հասնել այդ քրիտիկական կետին։ Արևմուտքի սեփական շահերը բացառապես միտված են Ռուսաստանը տրոհելու, Չինաստանը թուլացնելու, Իրանի Իսլամական Հանրապետությունը որպես պետություն վերացնելու գաղափարով։ Եվ այդ ամբողջ ծրագրի միակ խոչընդոտը հայկական սեպն է խրված թուրքական աշխարհի մեջ։ Այդ երկակի մոտեցումներն են մենակ պատճառը։ Արևմուտքին միանշանակ ձեռը տալ է այն իրողությունը, որ այսօր Հայաստանի նշանակությունը իրականացնում է։ Ինչ որ սահման է գծվում, այդ քարերն են դրվում, այն գործընթացները, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետության հռչակագրից դուրս, լեգիտիմ չէ։ Կա արդյոք այլընտրանքային այս ամենը, այլընտրանքային մոտեցում, եթե նույնիսկ Հայաստանում 1000-2000, 10000 ավելի քան պատերազմում զոհեր լինել, արևմուտքը ասելու է գեցենիկոլ։ Նիկոլ Փաշինյանը եւ մեր իշխանական, հա, ժողովրդականները ասում են, որ սա մեր տարբերակն է խաղաղության։ Նիկոլը ուզում է հայ ժողովրդին զոհաբերել անուն արևմուտքի։ Բարև ձեզ, ես Արման Ղուկասյանն եմ, մենք շարունակում ենք մեր փորձագիտական քննարկումները կարևոր եւ ակտուալ թեմաների շուրջ։ Այսօրվա իմ զրուցակիցը ազգային անվտանգություն կուսակցության ղեկավար Գառնիկ Իսագուլյանն է։ Բարև ձեզ, պարոն Իսագուլյան։ Բարև ձեզ։ Տեսեք, շատ է խոսում դելեմիտացիա, այսպես կոչված դելեմիտացիայի մասին, ոմանք ասում են, սա դելեմիտացիա չի, ոմանք ասում են, սա դելեմիտացիայի սկիզբն է, ոմանք ասում են, շուտով կսկսվի, եթե այս գնահատականները թողնենք։ Օրինակ, սովորական մարդիկ, երբ որ շփվում ես, ասում են, հենա արդեն դրած է, այսպես ասած, ինչ որ սահման է գծվում, այդ քարերն են դրվում, ինչու չկա վստահություն, օրինակ հիմա սրանից հետո արդեն կամաց-կամաց սաղ սահմանները կգծվեն, խաղաղություն կլինի, որտեղ է այդ մտահոգությունը, որ սենց երաշխավորված է դրանից հետո ինչ որ էլի ռազմական գործողություններ, նոր պատերազմ եւ այլն եւ այլն։ Բացառել, կարելի է բացառել սենց այդ խաղաղության հնարավորությունը։ Միանշանակ ասեմ հետեւյալը, որտեղ դե լիմիտացիան դա նախ եւ առաջ ինչի հիմա վրա է արվում։ Այսինքն մենք դեռ ընդունում ենք, որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության 1990 թվականի օգոստոսի 23-ի ընդունված անկախության հռչակագիրը, եթե ոչ։ Որտեղ անկախության հռչակագրի պրեամբուլան սկսվում է դրանից, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ձևավորվում է հայկան ԽՍՀ եւ ԼՂ-ի մի վերամիավորումով։ Եվ շատ հստակ է դա գրված։ Այսինքն 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը դա այն փաստաթուղթն է, որը հստակ ուրվագծում է Հայաստանի սահմանները։ Հիմա մի տեսակ մարդիկ հրաժարվել են 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման փաստաթղթից, նաև հրաժարվել են անկախության հռչակագրից։ Ինձ համար տարօրինակ է, որ այդ հարցը նույնիսկ ընդդիմության շրջանակներում չի դառնում քննարկման առարկա, որտեղ դա ընդունելու պարագայում մենք Հայաստանը ունենք 42,000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Հիմա այդ դելիմիտացիան որ տարածքով է տեղի ունենում, որ սովետական միության քարտեզներով։ Գիտեք, սովետական միությունը 1990 թվականին գոյություն էր, եւ 1990 թվականին Արցախի տարածքում կամ Լեռնային Ղարաբաղի տարածքում ձևավորվել է 11 ընտրատարածք, որտեղից 11 պատգամավոր ընտրվել են Հայաստանի Հանրապետության գերագույն խորհրդի պատգամավորներ։ Եվ այդ պատգամավորների հետ միասին են ընդունվել 1990 թվականի օգոստոսի 23-ի Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հիմա ինչ մենք դա ամուրանում ենք, մենք դա անտեսում ենք։ Եթե այդպես է, ապա այն գործընթացները, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետության հռչակագրից դուրս,
լիգիտիմ չէ։ Եվ հիմա ասել, որ ինչ որ տարածքում տեղի ունենում դելիմիտացիա, դա աբսուրդ է։ Առավել ևս աբսուրդ կլինի, եթե դեմարկացիա տեղի ունենա։ Հենց որ ես այդ ասացները և գործողությունները համարում եմ ոչ լիգիտիմ, և դրանք որևէ իրավական ուժ չեն կարող ունենալ ոչ Հայաստանի Հանրապետության համար, ոչ էլ որևէ պետության համար։ Պարոն Իսահակյան, տեսեք, ասում են, որ եթե Նիկոլ Փաշինյանը և մերձ իշխանական շրջանակները ասում են, որ սա մեր տարբերակն է խաղաղության, թող ներկայացնի ընդդիմությունը կամ որևէ մեկով ընդդիմախոսը, այն տարբերակը, որը որ օրինակ այլընտրանքային է, խաղաղության այլընտրանքային տարբերակ, ասում են, մենք անում ենք դելիմիտացիա, մենք ապահովագրում ենք հնարավորինս չեզոքացնում ենք պատերազմը սրանով, նվազեցնում ենք պատերազմի հավանականությունը, իսկ դուք, այսինքն ընդդիմությունը, չգիտեմ, ընդդիմախոսները, մարդիկ, ովքեր քննադատում են այս գործընթացը, առաջարկում են փաստորեն պատերազմ։ Այս իրանց մոտեցումն է։ Կա արդյոք այլընտրանքային այս ամենի այլընտրանքային մոտեցում, որը նույնպես կհաստատի պատերազմի քիչ հավանականությունը և կբերի քիչ թե շատ խաղաղության հնարավորությունը։ Նիկոլ Փաշինյանը կարող է առաջարկել շատ ավելի լավ տարբերակ։ Դա այն է Երևանի հանձնում Ալիևին, որտեղ դրանից հետո հաստատ որևէ պատերազմի մասին խոսք լինել չի կարող։ Երբ որ Երևանը կամ ամբողջ այսօրվա Հայաստանի տարածքը հանձնենք Ադրբեջանին, որպես Ադրբեջանի շրջաններից որևէ մեկը, Ալիևը է երաշխավորելու է մեր անվտանգությունը, Ալիևը է երաշխավորելու է, որ պատերազմ չի լինելու, այսինքն լավագույն տարբերակը ըստ Նիկոլ Փաշինյանի Երևանը հայտարարել Ադրբեջանի որևէ շրջանի շրջկենտրոն, դրանից հետո պատերազմ չի լինելու։ Եթե մեր հայ ժողովուրդը համաձայն է այդ տարբերակին, ապա Նիկոլ Փաշինյանը ճշմարտացի է։ Եթե հայ ժողովուրդը համաձայն չէ դրան, Ալիևի նպատակները բացառապես միտված են դրա։ Եվ այս պարագայում ես չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է այս տարբերակին այլընտրանք տարբերակ առաջարկել։ Դա նույնն է, որ Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքի անդամներին վստահի Ալիևին։ Եվ ցանկացած այսօր կառավարության անդամ կամ քաղաքացական պայմանագիր կուսակցության անդամ, քաղաքացական պատերազմ, կապը հետաքրքիր նոր անցամտքովս իրաց բոլոր ընտանիքների անդամներին հայտարարել Ադրբեջանի որևէ քաղաքացու կամ որևէ պաշտոնյայի ընտանիքի մաս, դրանից հետո պատերազմ չի լինելու հաստատ։ Հիմա եթե հայ ժողովուրդը դրան համաձայն է, խնդրեմ, գնացեք այդ առաջարկությանը ընդառաջ և ընդունեք դա։ Բայց եթե դուք համարում եք, որ դուք ազգ եք, որ դուք ունեք պետություն, որ հայկական լեռնաշխարհ տերմինը մի քանի հազարամյակ ավելի շուտ է ձևավորվել, քան Ադրբեջան կամ Թուրքիա պետությունները որպես պետություններ, ապա ձեր խնդիրը ուրիշ է, ձեր խնդիրը հայկական լեռնաշխարհում հզոր հայկական պետականության ստեղծումն է, որը բացառում է ցանկացած պատերազմական գործողություն հայ ժողովրդի և հայկական պետականության նկատմամբ։ Հիմա թող հայ ժողովուրդը ընտրի։ Եկել են մարդիկ, որոնք առաջարկում են, որ հնարավոր է ստեղծելով հզոր հայկական պետականություն խուսափել պատերազմից։ Այդ դրա պատասխանը քաղաքացական պայմանագիրը և ինքը անձամբ Հայաստանի վարչապետ կոչվող Նիկոլ Փաշինյանը ինչպես է արձագանքում և ինչպես են այդ հարցին պատասխանում, սա է կարևորը։ Պարոն Իսահակյան, ասում է հետևյալը, հա, փորձենք սենց քննարկենք այն դիսկուրսը, որը որ առհասարակ փորձում են ստեղծել, ձևավորել, ասում են, որ քանի որ չկար սահման դելիմիտացված, չկար, ասենք, Ադրբեջանի և Հայաստանի միջև սահման ըստ իրենց, հիմա այդ քարերը դրվում է, սահմանը գծվում է,
տրվում է այն, ինչ որ պետք է տրվի Ադրբեջանին, այսինքն այն քարտեզներով, չգիտեմ որ քարտեզներով, անկեղծ ասած չեն ասում կոնկրետ որ քարտեզներով, տալիս են Ադրբեջանին, Տավուշի գյուղերը եւ այլն եւ այլն։ Երբ ունենում ենք արդեն դելիմիտացված սահման, եթե հանգարց լինում է ոտնձգություն Ադրբեջանի կողմից մեր արդեն ճանաչված սահմանների հանդեպ, ուրեմն համաշխարհային հանրությունը արձագանքում է Ադրբեջանին, ասում է, չգիտեմ, զսպում է, պատժամիջոց է ընդունում եւ այլն եւ այլն։ Սա առհասարակ ռեալ պոլիտիկ է, թե սա ինչ որ ուղղակի հավատ է, ինչ որ անձնական։ Եթե որևէ մեկը ինձ ասի, ինչ ասել է համաշխարհային հանրություն, միջազգային կառույցներ, ինչ ասել է միջազգային կառույցներ, մակ շատ հիմա մենք մեր ժողովրդին չենք ցանկանում ներկայացնել իրական պատմությունը։ Օրինակ Կիլիկիո Հայաստանի առում, եթե դա մենք անկեղծորեն մեր ժողովրդին ներկայացնենք, կպարզվի, թե ինչպես ֆրանսիական իշխանությունները ժամանակին, դեռ 1900-ականի սկզբներին, այդ միֆը վաճառեցին թուրքերի վրա գրոշներով, անտեսելով հայ ժողովրդի մինիմալ շահը։ Եվ ընդհանրապես աշխարհը գնում է նրան, որ կարողանա հայ ժողովրդի շահը վաճառել ինչ-որ մեկին հանուն սեփական շահերը։ Իսկ արևմուտքի սեփական շահերը բացառապես միտված են Ռուսաստանը դրոհելու, Չինաստանը թուլացնելու, Իրանի Իսլամական Հանրապետությունը որպես պետություն վերացնելու գաղափարով։ Եվ այդ ամբողջ ծրագրի միակ խոչընդոտը հայկական սեպն է խրված թուրքական աշխարհի մեջ։ Եվ բնականաբար արևմուտքի միակ խնդիրը հայկական սեպը թուրքական աշխարհից վերացնելն է, որից հետո թուրքական աշխարհը Կոստանդնուպոլսից մինչև Խաղաղ օվկիանոս դառնում է մեծ Օսմանյան կայսրություն, նեո-Օսմանիզմը դա է։ Հիմա դրա համար մեր շահերը համընկնում են պետությունների հետ, որոնց համար այդ ծրագիրը կործանարար է, Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, Պարսկաստան։ Եվ հայ իրականության մեջ այսօրվա գործող իշխանությունները, կատարելով արևմուտքի մեծագույն ցանկությունը, տրոհելու Ռուսաստանը, թուլացնելու Չինաստանը եւ վերացնելու Պարսկաստանը, օգտագործում են Հայաստանին որպես միակ պատվիրան, որ այդ երևույթը որպես իրականություն դառնալ աննար է։ Հիմա մենք պետք է որոշենք։ Մենք ուզում ենք մեր կյանքի գնով, մեր զոհաբերության գնով թույլ տալ, որ արևմուտքը հասնի իր նպատակներին, թե մենք պատրաստ ենք մեր բնական աջակիցներին, բնական դաշնակիցներին, որոնք բնությունը պարգևել է մեզ, միասին պայքարելով թույլ չտալ դա եւ դրանով իսկ նպաստել, որ հզորանա Հայաստանը, որ հայկան լեռնաշխարհում ձևավորվի իզոք հզոր հայկան պետականություն։ Սա է խնդիրը։ Հավատացեք, որևէ մեկի պատերազմը մեր դեմ ուղղված չէ, որպես այդպիսի։ Հայաստանը Իրանից, գիտեք, մենք երբեմն մեծամտաբար մտածում ենք, թե մենք ենք ամեն ինչի սկիզբն ու վախճանը։ Չէ, մենք ուղղակի իրավունք ունենք մեզ վրա պահելու սկզբի ու վախճանի մեջ որոշակի դերակատարություն ունենալու, եւ շատ վճռական դերակատարություն։ Եվ եթե մենք ճիշտ գնահատենք մեր դերակատարության ուրեմն նշանակությունը, մենք որպես պետականություն, ազգ կարող ենք ոչ միայն գոյատևել, այլ հարատևել այս տարածաշրջանում։ Հիմա մենք ինչին ենք պատրաստ, ես է կարևորագույն հարցը, որի պատասխանը կարծում եմ մեր ժողովուրդը ակնկալում։Ես միշտ ինձ համարել եմ եւ համարում եմ եւ կհամարեմ հայ առաքելական եկեղեցու հետևորդ, եւ առասարակ հիմա ինչ կասեմ, չնկալեք որպես անդիմախոսի ասած, հա,
կամ գնահատական, ես իսկապես ուզում եմ, որ այն պայքարը, որը որ սկսվել է, այդ պայքարից եկեղեցին միայն ուժեղ դուրս գա, բայց օրինակ իմ տպավորությամբ, եթե նայենք շարժմանը, օրինակ ես նկատում եմ որոշակի տակտիկական բացեր, որոնք լավ կլիներ օրինակ լրացվեն։ Ինչի մասին եմ ասում, հա, ու ձեր կարծիքը կուզենամ մեկնաբանությունը լսեմ, պարոն Իսագուլյան։ Մայիսին մարտիկ կարծես թե վերջի 6 տարիների ընթացքում ամենաշատ բազմություններ մարդկանց Հանրապետության հրապարակում հավաքված եւ բոլորը սպասում էին հստակ ճանապարհային քարտեզ, օրակարգ, ոչ միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հետ կապված, այլ նաեւ այն այլընտրանքային Հայաստանի զարգացման, որը որ կբերի Հայաստանի այս վիճակից դուրս բերելուն, հա։ Տեսնում եք այդ բացերը, եղավ այդ օրակարգը, եղավ այդ ճանապարհային քարտեզը, կամ արդյոք կան այդ բացերը, որոնց մասին ես ասում եմ։ Գիտեք, մենք շատ պարզ են գնահատում այն գործընթացները, որ հիմա տեղի են ունենում Հայաստանում։ Կներեք, գաղտնիք չեմ բացահայտում առանձնապես։ Եթե մենք այդ օրը սրբազանը դրեց շատ բարձր, հա, նշածուղը, պահանջելով մեկ ժամ հետո Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, վստահաբար համոզված, որ այդ հրաժարականը տեղի չի ունենալու, նաև 15 րոպե ժամանակ տվեց, շատերի համար սա շատ պրիմիտիվ, հա, գուցե քայլեր, որ կատարեց, բայց չէ, հավատացեք, որ մինչև այդ շատ ավելի լուրջ հարցեր էին լուծված, իմանալով գործող իշխանության դավադիր կեցվածքը, մենք նախատեսել էինք, որ չի բացառում, որ սրբազանին կալանավորեն, մեկուսացնեն, մտածելով, որ դրանով հանդերձ կարող է շարժումը մարել, բայց հավատացեք, որ կար այլընտրանքային տարբերակ, կալանավորեին Բագրատ Սրբազանին, կայտվեր մի ուրիշ Սրբազան, կալանավորեին մյուս Սրբազանին, կայտվեին Վեհապար Հայրապետները միասնաբար, այսինքն եկեղեցին, նույնիսկ եկեղեցին չասեմ, եկեղեցու սպասավորները, որոնք ստանձնել էին այս պարտավորությունը, իրանք այդքան շուտ հանձնվող չէ, եւ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը սա շատ լավ գիտակցում է, եւ գիտակցում են բոլոր նրանք, ովքեր կապ ունեն հայ առաքելական Սուրբ Եղեցու հետ եւ համարվում են նրա հետեւորդները, այսինքն այս իշխանությունների համար կառուցված է մի սխեմա գործնեության, որը անպարտելի է, կալանավորեք Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին, կալանավորեք Սրբազանին, կհայտնվի մեկ ուրիշ Սրբազան, որևէ կասկած չկա, կալանավորեք մյուս Սրբազանին, կհայտնվեն Վեհապար Հայրապետները, նույնիսկ եթե կալանավորեք Վեհապար Հայրապետներին, հավատացեք, այս շարժումը այդ առումով վախճան չունի, ինքը միշտ գոյություն ունենալու է, եւ սա եկել է փրկելու, ազատելու հայ ժողովրդին այն կապանքներից, որի մեջ նա հայտնվել է այս իշխանությունների պատճառով, եւ երբ որ Սրբազանը ասում էր ոսկեպարից դեպի Արցախ, դա էլ պատահական չի, այսինքն մենք այդ առումով որևէ խնդիր չենք տեսնում, մարդիկ եկել են իրանց ողբերության արդյունքում արդարությունը վերականգնելու գաղափարով, միտումով, եւ այս շարժումը կանգնեցնել անհնար է, եթե Աստված մի արասը, Աստված մի արասը, Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացական պայմանագիրը չգիտակցեն սա աղջանը իրանց շատ ավելի դաժան լինելու, որտև այս խնդիրը գորջան հանգույցի նման լուծման կարիք ունի, բոլորը մտածում էին, որ գորջան հանգույցը կարելի է լուծել այդ կապը բացելու միջոցով, եկավ Ալեքսանդրը Մակեդոնացին,
որոշես, որ թրի հարվածով դի կտրել ուղակի այդ հանգույցը։ Հիմա մարդիկ առաջարկում են հանգույցը խաղության բացել։ Հավատացեք, եթե այս իշխանությունները չգիտակցեն, դա կգա մեկը և շատ շուտով, որ կորոշի այդ գործյան հանգույցը թրով ուղակի հանգուցալուցել։ Սա պարզ հասկանալի դիլեմա է։ Կգիտակցեն, կգիտակցեն, չեն գիտակցի, խաղության փոխարեն սուրն է գալու։ Սա ոչ թե իմ ցանկությունն է, իմ կոչն է, սա դինամիկ զարգացման ուղղակի հանգուցալուծում ստանալու պարզ ճանապարհն է։ Նենց որ այս հարցը վերջի վերջո լուծում ստանալու է։ Եվ եթե որևէ մեկը մտածում է, որ Բագրատ Սրբազանը, չգիտակցելով այս ամենը, մտել է պայքարի մեջ, այսինքն մի կառույցի ներկայացուցիչ են էլ բարձրաստիճան ներկայացուցիչ, որ 1700 տարի, անկախ նրանից Հայաստան պետականություն եղել է, թե չէ, հայության պահպանության խնդիրն է վերցրել իր վրա, հավատացեք, որ 1700 տարի հետո, կամ 1700 և ավել տարիներ հետո, ինքը շատ լավ գիտի այդ խնդիրների լուծումը։ Եվ եթե որևէ մեկին թվում է, թե ինքը կարող է բիրտ ուժի միջոցով այս խնդրին այլ լուծում տալ, չարաչար սխալվում է, ես ասեցի, եթե չգան խաղաղությամբ գործյան հանգույցի լուծմանը, Ալեքսանդրյան թրի միջոցով է գալու, մենք սա չենք ուզում։ Հիմա թող իշխանությունները իրենք մտածեն։ Արդեն գնդակը, ոնց են ասում, այսօրվա տերմիններով իրենց դաշտում է։ Իշխանությունները ասում են կրիտիկական զանգված պետք է լինի փողոցում, կրիտիկական զանգված չկա, եթե հետևենք իրենց գրառումներին, պատգամավորներին, իրենք անընդհատ մատնանշում են, որ հիշում եք 2018-ին պարալիզացված էր քաղաքը, երկիրը, իսկ հիմա այդպիսի գործընթաց դեռևս չկա։ Ունակ ձեր կարծիքով կարող ենք հասնել այդ կրիտիկական կետին, որ թե պետք չի ամեն ինչը տանել և համատել 18 թվականի հետ, սա առհասարակ այլ գործընթաց է և այս գործընթացի հաջողությունը կապված չի, օրինակ, երկրի կամ քաղաքի պարալիզացման հետ։ Սկս ասեին, վայ մե, թող Աստված տկարամիտներին միտ տա մտածելու, որտև միայն ինքը իր գոյությամբ Բագրատ Սրբազանը արդեն կրիտիկական զանգված է, միայն ինքը։ Էլ չեմ ասում, որ երբ Բագրատ Սրբազանը ցանկանա, որ այդ կրիտիկական զանգվածը լինի, դա լինելու է։ Բայց սա հենց այն է, ինչի մասին ես նախազգուշացնում եմ։ Եթե գործյան հանգույցը մենք խաղաղությամբ չբացենք, երբ կրիտիկական զանգված կլինի, կրիտիկական զանգվածը միայն ինքը Բագրատ Արքեպիսկոպոս Կալստանյանն է։ Բայց եթե իշխանությունները դա չգիտակցեն և ուզենան, որ հասարակական կրիտիկական զանգված, դրա լուծումը արդեն Ալեքսանդրիան թունն է, հիմա թող իրանք ընտրեն։ Հավատացեք, ես պատիվ ունեցել եմ Բագրատ Սրբազանի հետ զրուցելու և շատ հետաքրքիր է, որ երբ ես ասում էի, որ Սրբազան հայր, ինչու ոչ պերմանենտ հավաքներ, միտինգներ, ինք ասեց, Կարնիկ, հասկանում ես, դա ուր կարող է տանել։ Եթե մենք որոշենք, որ մեծ միտինգ է կանում, այդ օրը լինելու է հանգուցալուծում, բայց ես ինքս կամովին ուզում եմ, որ լուծումը լինի խաղաղ, որ և տեսեք, ես նույնիսկ նրան մի քանի այլ հարցեր էլ տվեցի, կախված տարբեր կուսակցությունների մասնակցության, ունակ տեսեք, ես Իսագուլյան Գառնիկ Սամվելի, Ազգային Անվտանգություն կուսակցության նախագահ և բևեր, դրանք տարբեր բևերներ են, մեկը Արկտիկան է, մեկը Անտարկտիկան է,
բայց ինքը ուզում է միավորել դա։ Եվ ուզում է բոլորը կան միավորվել, որ միասնաբար լուծենք այն խնդիրը, որ մեր առջև կա դրված։ Բայց եթե որևէ մեկը հրաժարվում է դրանից, քավլիցի, դա արդեն իր խնդիրն է և ոչ մեր։ Դրա համար մենք ասում ենք, խաղությամբ եկեք լուծենք հարցը, հաշտությամբ լուծենք, սիրով լուծենք։ Ու այս բոլոր հարցադրումների հիմքում Բագրատ Սրբազանի անձնական, այս պարագայում անձնական կամքն է։ Նաև մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ցանկությունն է դա։ Եկեք անենք։ Այլապես այլ լուծումներ բազմաթիվ են։ Մենք ուղղակի չենք ուզում, որ այլ լուծումներով այս խնդիրը լուծվի։ Եկեք խաղաղությամբ։ Նոր չեմ կրկնում։ Բոլոր պարագաներում, երբ որ մենք քննարկում ենք ինչ-որ իրավիճակ, գնդակը իշխանության դաշտում է։ Եվ եթե իշխանությունը սխալ օգտագործի իրեն ձեռնված շանսը, աղջամը ծանր լինելու, որը մեր համար ցանկալի չէ։ Ես ակտիվ հետևում եմ թե Վրաստանի իրադարձություններին, թե Հայաստանի բնականաբար իրադարձություններին, զուգահեռներ եմ տանում ու շատ հետաքրքիր պատկեր է ստացվում։ Այնտեղ տեսնում ենք, ինչպես է կառավարությունը փորձում պահել իր իշխանությունը և համենայն դեպս համաձայն եմ այն քաղաքականության, որ այսօրվա կառավարությունը Վրաստանի փորձում իրականացնել և տեսնում եմ, թե ինչպես են արձագանքում արևմուտքում, օրինակ ցուցարարների հանդեպ ինչ-որ բիրտ ուժի կիրառման դեպքում, և նույն բանը ստեղ է, իհարկե տարբեր դրսևորումներով, բայց չեմ տեսնում որևէ արձագանք։ Ինչու կարծում եք, այդ երկակի մոտեցումներն են մենակ պատճառը, թե պատճառը նաև այն է, որ հիմա այն քաղաքական կուրսը, որը վարում է այս կառավարությունը, Հայաստանի կառավարությունը, լրիվ 100%-անոց ձեռք է տալիս արևմուտքին։ Երկրորդ տարբերակը միանշանակ իսկությունն է, այն ինչ դուք ասեցիք, արևմուտքին միանշանակ ձեռք է տալի այն իրողությունը, որ այսօր Հայաստանի նշանակությունները իրականացնում են։ Բայց արևմուտքը ստեղել է, կարծեք թե ինչ-որ բան մոռանում, որտեղ ինքը չի հասկանում մի պարզ ճշմարտություն. Արևմուտք որպես այդպիսին պատմությունը և կենսագրությունը մի քանի 100 տարվա է։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պատմությունը, եթե չասենք 1700, ապա գոնե 2000 տարվա պատմությունը։ Ինչ որ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հաշվարկները, որը ավելի երկար կյանք ունի և անխափան կյանք, հավիտենական կյանք, շատ ավելի ճշմարիտ է։ Գիտեք, պատերազմը ոչ մեր, ոչ էլ Վրաստանի դեմ չէ։ Պատերազմը ես ասեցի, Ռուսաստանը դրոհելու, Չինաստանը թուլացնելու, Պարսկաստանը վերացնելու համար։ Մեզ դիտարկում են որպես միջոց, Վրաստանը դա հասկացել է։ Եվ Վրաստանը հիմա դիմակայում է, որտեղ իր իշխանությունները ազգային մտածողության կրողներ են այս պահին, ոչ Սահակաշվիլի։ Ես նույնիսկ դրա մասին գրել եմ շատ տարիներ առաջ, որ Սահակաշվիլին եկել է կործանելու Վրաստանը, արդյոք վրաց ժողովուրդը դիմակայի դրան։ Նիկոլը եկել է կործանելու հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը կդիմակայի արդյոք դրան։ Եվ հիմա այն ինչ տեղի ունենում Վրաստանի իրանք դիտարկում են, որ Ռուսաստանը թուլացնելու, դրոհելու, ընդհանրապես Չինաստանը թուլացնելու և Պարսկաստանը վերացնելու ծրագրի մեջ մտնում է, թե չէ։ Չէ, վրացիները հասկացել են, որ իրենք այդ խաղի մեջ չկան։ Դրա համար ճնշում կա։ Հայաստանի իշխանությունները որոշել են ոնց, մենք պատրաստ ենք Ուկրաինայի նման միս տրամադրել իդեմս հայ երիտասարդների կյանքի հանուն արևմուտքի։ Եվ
Արևմուտքը որոշել է դա ողջունել։ Հավատացեք, հիմա եթե 1000 մարդ էլ սպանի Նիկոլը, չէք իրանք 11 զոհերին ոնց օգտագործեցին 2008 թվականի մարտի 1-ի զոհերին, որը իրանք էին արել, օգտագործեցին մինչև վերջ։ Հիմա եթե նույնիսկ Հայաստանում 1000-2000, 10000 ավելի քան պատերազմում զոհեր լինել, Արևմուտք ասելու է գեցե Նիկոլը, որտեւ Նիկոլը ուզում է հայ ժողովրդին զոհաբերել հանուն Արևմուտքի, որևէ ձայն չեն անել։ Պետք քարտուղարության վերջին զեկույցներն էլ ծանոթ եք, չէ՞, ինչ-որ բաներ ամեն դեպքում քննադատողական եղավ։ Շատ խելոք մտածված տակտիկա է։ Այ դա հետաքրքիր է։ Շատ խելոք է, որովհետև գիտեք, ուզում եմ ցույց տամ, որ տեսեք, մենք Արևմուտքը արժե համակարգ ունի և այդ արժե համակարգին հավատարիմ է։ Չէ, դա մեզ դա պետ չի։ Ես օրինակ դատվում եմ, չէ, հիմա իմ փաստաբանն Աննա Ծառուկյանը երբեմն ասում է, պարոն Սաբելյան, մենք հետո գնալու ենք Եվրոդատարան, մարդու իրավունքների Եվրոպական դատարան, ես անկեղծորեն ես չեմ ուզենա, որ նիսկ անարդար դատավճիռը իմ նկատմամբ Եվրոդատարանը այլ որոշում կայացնի։ Հիմա բար դա ընդունելի չի, որտեղ ես ապրում եմ այս երկրում, իմ համար կարևոր է, որ ես հավատամ իմ դատարանի, ոչ թե Եվրոպականի։ Նույնը անում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հայտարարությունների մեջ թաքնված մեծագույն վտանգ կա։ Եվ այդ վտանգը, այդ խայծը տալիս են հայ ժողովրդին, որ ծիրան ասեն, դե տեսեք, մենք արդարամիտ են, հավատացեք, գրում են դա, կուլիսների հետևում Նիկոլին ասում են, ուզում ես 10000 մարդ սպանի, մենակ թե խնդիրը մեկն է, ռուսական բազաները Հայաստանից հանի, Հայաստանը դարձրա Արևմուտքի մսագունդ, որը մենք պետք է օգտագործենք Ռուսաստանի, Պարսկաստանի և Չինաստանի դեմ, և դու խնդիր չունես։ Նիկոլն էլ հասկանալով, որ մինչև հիմա իր կատարած հանցագործությունների նշաձողը այնքան բարձր է, որ ինքը այլևս, եթե Հայաստան պետականությունը մնա, ինքը ցմա բանդարկությանից ավելի մեղ դատավճիռ չի կարող է ունենալ, դրա համար ամեն ինչ անում է, որ այդ սուբյեկտը, որ տիրան հետակայում դատի, գոյություն չունենա, այն է Հայաստանի որպես սուբյեկտի վերացումը, ինչպես ինքը արեց Արցախի որպես սուբյեկտի վերացում։ Հենց որ այս պարագայում ես կարծում եմ պետք չի ուրախանալ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի այդ հայտարարությամբ, այլ դա պետք է ընդունել որպես խարան մեր ճակատին, որտեղ ինչպես Իրանի Իսլամական Հանրապետության առաջին հեղափոխությանից հետո առաջին ղեկավարը Այաթոլլահ Խոմեյնին ասում էր, «Վայ մեզ այն օրը, երբ Միացյալ Նահանգները որևէ հարցում մեզ կգովաբանի»։ Այդ նշանակում է, այդ օրը մենք արդեն որպես պետություն ու ազգ գոյություն չունենք, ունի նաև մեզ համար է, ամենևին պետք չի ուրախանալ Միացյալ Նահանգների ոչ գովաբանությամբ, ոչ պարսավանքով։ Մենք այս տարածաշրջանում մեր հարատևությունը ապահովելու համար շատ հստակ բանաձև ունենք հայկական լեռնաշխարհում հզոր հայկական պետականության ստեղծում։ Շնորհակալ եմ, պարոն Սագուլյան։ Ես լսեցիք, եզրակացությունները գրեք, մեկնաբանությունները գրեք, կհանդիպենք։